Ժողովրդական արտիստ Վանուշ Խանամիրյանի մահից հետո Պարարվեստի գործիչների միավորման նախագահ է ընտրվել Գագիկ Մխիթարյանը։ Գագիկ Մխիթարյանն ասում է, որ 2 տարի ղեկավարելով Պարարվեստի գործիչների միավորումը և շարունակելով հայ պարի լեգենդ Վանուշ Խանամիրյանի սկսած գործը, պահպանել է եղած ավանդույթները և 2 տարվա ընթացքում ավելացել է Պարարվեստի գործիչների թիվը։ Սեմինարներ, համերգներ Հայաստանում և Հայաստանից դուրս։ Գագիկ Մխիթարյանը պարուսույսներին ներկայացրել է 2 տարվա գործունեության հաշվետվություն, նշել ձեռքբերումներն ու հաջողությունները և ամենակարևորը դրանց հասնելու գաղտնիքը։ Այս ամենը ինչ որ ես ասեցի, որ այս հիմնականում հաջողությունների մասին ասեցի, սա ես չէի կարող արձանագրել և այսօր այսպես այս ամբյոնից խոսել, եթե չլիներ միության, ամբողջ միության հոգևորությունը, ամբողջ միության թիկունքը։ Պարուսույցների համաժողովի օրակարգում ընդգրկված 3 հարցերից մեկը միավորման նախագահի ընտրության հարցն է։ Առաջադրվել է 2 թեկնածու՝ Պարարվեստի գործիչների միավորման նախկին նախագահը և ինքնաառաջադրված Աշոտ Ազատյանը։ Ընդլայնել միջոցառումների շարքը, գործակցել բոլոր ստեղծագործական միությունների, նկարիչների, կոմպոզիտորների, թատերական գործիչների և երգչախմբերի հետ։ Թեկնածուները ներկայացրել են իրենց ծրագրերը։ Հարցեր, խնդիրներ շատ կան միությունում հետագա աշխատանքների համար, բայց ինձ համար ես առանձնացրել եմ 3 կարևորագույն խնդիր։ Խնդիրներից առաջինը, որ այն ինչ որ առ այսօր եղել է Վանուշ Խանամիրյանի անվան Հայաստանի Պարարվեստի գործիչների միավորման ներսում, սկսած ավանդույթներից, սկսած աշխատավոճից, աշխատելաձևից, պարուսույցների պարախմբերի նկատմամբ ունեցած վերաբերմունքից, առաջնային խնդիր եմ համարում դա պահպանել։ Ամենակարևոր խնդիրը տարազների հարցն է։ Հայ պարը ներկայացնողները պետք է միանման տարազներ ունենան։ 2 թեկնածուների առաջ քաշած խնդիրները գրեթե նույնն են, իսկ միավորման նախկին նախագահը պատրաստ է պատասխանել ցանկացած հարցի և փորձության։ Եթե ինչ-որ արտահայտվելու բաներ ունեք, որ քարի փոխարեն ծաղիկներ պետք է գա, դա էլ պատրաստ եմ ընդունելու, որովհետև այսօր ոչ միայն քար կոչելու, այլև գնահատականներ տալու դրական և ոչ դրական օրն է, ճիշտ եմ ասում, լրացրեցի ձեր քարտիկը, որ հա։ Թեկնածուների ելույթներից հետո ընտրվում է հանձնաժողով և քվեարկությունը սկսվում է։ Միավորման 64 անդամից համագումարին ներկա էր և քվեարկությանը մասնակցում էր 45-ը։ Քվեարկությունն ավարտված է և քարտուղարը ներկայացնում է քվեարկության արդյունքը։ 1 քարտ անվավեր է ճանաչվել, 44 քվեաթերթիկի արկայության դեպքում Մխիթարյան Գագիկը ստացել է 41 ձայն, Ազատյան Աշոտը 3 ձայն։ Փակ քվեարկությունը կարծում եմ ամենաազնիվ և ամենապարզ ապացույցն էր, որ ուրեմն միության անդամները ինձ վստահում են։ Արթուր Հակոբյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։